Ուրեմն ես ուզում եմ բանանել, որ ով է խոսում պրիմիտիվ գողության մասին։ Մարդ, որը Գազպրոմից ուրեմն վերցնում էր 150 դոլարով գազ առնում էր, մեր վրա 350 դոլար վաճառում էր։ Հիմա կոնկրետ ասեմ, այս հարցի հետ այս է սպանի հետ ինչ է կապված։ Ուրեմն ես շատ տարրական բաներ ուրեմն որ ՍՊ ունեմ, տարրական բաներ ներմուծում, վաճառում նաև արտահանում եմ։ Ամենատարրական պրիմիտիվ բանի համար ասում են, ահա, սա ռազմական նշանակություն ունի, պիտի գնաս իրանց սարքած թղթի վրա սարքած ուրեմն բաները, ՍՊ-ները թող տաս, որ իրանք 2% գրում են, որ ահա, սա քննեցինք եւ սա ռազմական նշանակություն չունի, դրա համար գանձում են 8000 դրամ։ Եթե շուտ ես ուզում 16000, այսպես գնում է, եթե մեկ օրում ես ուզում, դա 48000 դրամ, դա առաջին փուլն է։ Իսկ որ ասում են, չէ, բա գիտես ինչ, ասա չի թույլատրվում, այնտեղ արդեն աստված գիտի, մի 1000 դոլար, 2000 դոլար կաշարք են ուզում, այնինչ որ դրանք պրիմիտիվ բաներ են, շատ միլիոններով արտադրվող ամբողջ աշխարհում։ Սա ուրեմն կնքահայրը սրա հղում են անում, թե ՅԱՏՄ, ես չգիտեմ, օրենսդրությամբ, որը ոչ այլ ինչ է, քան սովետական օրենսդրությունը, դրանք գնահատվում են ռազմական ուրեմն սարքավորումներ։ Ես ձեզ հասարակ բան ասեմ, նույնիսկ ինձ ԱԱՑ-ն գրելա, որ տելևիզորի պուլտը ներկրելու համար պետք է ԱԱՑ-ի բանը, թույլտվությունը, որով հետև դա ուրեմն հեռակառավարման սարք է իրանից արտադրում։ Այս ՅԱՏՄ-ի կնքահայրերը տնտեսական, այսպես ասած, տաղանդ է, հենց ինքն Կարեն Կարապետյանն է։ Դե Սերժը եղածը ինչա որ իրան մի հատ այսպես դնում են, ոտի տակ ճզմում են, միանգամից հիշում ա, որ միանգամից մոռանում ա, որ Եվրոմիության հետ բանակցություններն ինչ են, ու ասում ա, ահա, մտնում ենք մենք Եվրասիական միություն։ Բայց սա, որ իրան համարում ա, որ ես չգիտեմ, տաղանդ ունի, ինտելեկտ ունի, ես չգիտեմ, խոսում ա դրայվներից, սիգնալներից, թող ոչ ոքու ավելի ճիշտ ժողովրդին էշի տեղ չդնի, ինքը հենց այդ համբալն ա, որ ես իրան կոչում եմ, և ուրեմն, և այս պրիմիտիվ գողության կնքահայրն ա հենց ինքը։ Պապան, գրայպապ, պապան, պապան, Eko! Salika! Պարոն ոստիկան, կներեք, ինչ է վերցրեցիք պաստառը։ Բոլոր հարցերը դիմեք 102 լրատվական վարչություն։ Դիմեք 102 լրատվական վարչություն, ձեր բոլոր հարցերի պատասխանը։ Գնանք Ավակյան։ Ինչպես։ Գագիկ Ավակյան, ոստիկանության տակ։ Կարո՞ւմ եք իեք հարցակում մարդկանց վրա։ Այդ ինչ շնորհքա։ Էս ինչ մտածա։ Պավլիկ, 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 ես քեզ հետ եմ, Պավլիկ, ես քեզ հետ եմ, Պավլիկ, ես քեզ հետ եմ, Պավլիկ, մենք ենք, բոլորս էլ իր հետ ենք։ Տատանք, եթե դու արժանապատվություն ունեիր, գլուխ գլխարկդ այդ հողերի մեջ չէիր վերցնի։ Դու հանցագործ աշխարհի լակոտն ես։ Անամոթն է։ Մարդկանց ինֆակտի եք հասնում, մարդկանց հովայի ստրուկները դարձեք, գնացեք հովայի կոշտիկները լիզեք, գնացեք։